Եկել եք ազգային ժողովի փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանի հետ հանդիպմանը։ Ինչ եք կարծում։ Ինչ եք կարծում Ռուբեն Ռուբինյանը ձեզ հետ հանդիպմանը ամեն դեպքում ներկա կգտնվի, քանի որ սրանից առաջ ունեցած ձեր հանձնաժողովի այդ հանդիպմանը միայն մեկ պատգամավոր էր եկել։ Ճիշտ ասած, ես չեմ խնդրել Ռուբեն Ռուբինյանի հետ հանդիպումը, դա ազգային ժողովի նախաձեռնությունն է, այսինքն նախաձեռնության հեղինակը ինքն է, պարոն Ռուբինյանն է, եւ ոչ թե նախաձեռնել է ինձ հետ հանդիպում, այլ քաղաքացիների ընդունելություն։ Եվ ես ծանոթանալով ազգային ժողովի կայքից, պարզապես գրանցվել եմ եւ ներկայացել եմ ընդունելության։ Հիմա եթե ինքը իր իսկ հրավիրած ընդունելությանը չմասնակցի, պիտի հասկանանք ինչի պիտի լինի։ Կարծում եմ, որ պետք է գա եւ մասնակցի։ Ինչ հարց եք բարձրացնելու Ռուբինյանին։ Ես ասել եմ, հիմնական հարցը, որ ես այսօր ունեմ քննարկելու բոլոր պատգամավորների հետ, այդ թվում եւ պատգամավոր Ռուբինյանի հետ, դա վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացի վերաբերյալ իր դիրքորոշումն է։ Ես իրենից գրավոր իմ նամակին պատասխան չեմ ստացել։ Նախ ուզում եմ հասկանալ, թե ինչ վիճակում է իմ գրությունը, ինչի ինքը նրան չի պատասխան։ Թորոսյանը պատրեց այդ գրությունը։ Արսեն Թորոսյանը պատրեց, կան պատգամավորներ, որ գրավոր պատասխանել են, բայց Ռուբեն Ռուբինյանը, որ չնայած որ ինքը պատգամավոր լինելուն, նաև ազգային ժողովի փոխնախագահ, ունի խորհրդական, օգնական, գործավար, ես ուզում եմ անամ, այս ամբողջ աշխատակազմով հանդերձ, ինչի չեն կարող մի նամակի պատասխան գրեն։ Եվ նաև այն կարևորը նամակի բովանդակությունն է։ Իր այդ լրացուցիչ ևս երկու հարց ունեմ քննարկելու։ Մեկը պայմանավորված է իր կարգավիճակով հայ-թուրքական գործընթացում իր ներգրավվածության օրինականության, սահմանադրականության հետ կապված հարցը ուզում եմ իրենից պարզաբանումներ ստանալ, եւ նաև ինքը ընդգրկված է ազգային ժողովի նախագահի որոշմամբ Հայաստանի եւ Արցախի հանրապետությունների ազգային ժողովների միջև համագործակցության միջխորհրդարանական հանձնաժողովի կազմում։ Ուզում եմ իմանալ նաև որպես պատգամավոր ինքը ինչ ֆունկցիաներ է կատարում այդ հանձնաժողովում։ Պարոն Ղազարյան, մի քիչ առաջ, երբ որ հանդիպում էիք մյուս պատգամավորների հետ, նշեցիք, որ Ռուբեն Ռուբինյանը ստում է, ուզում եք իմանալ, թե ինչի է ստում, խաբում է։ Ինչն նկատի ունեք, երբ որ ասեցիք, մի փոքր առաջ երբ զրույցի ժամանակ նշեցիք, ինչ որ հարցերի պատասխաններ եք ուզում ստանալ Ռուբինյանից, թե ինչի է խաբում, ինչի նկատի ունեք, ինչն է օրինակ խաբում, որ ուզում եք այդ պատասխանները ստանալ։ Խաբում է։ Հիշեցնեք ինչ կոնտեքստում ասել, որովհետև իրանք ընդհանրապես մեր ժողովրդին շատ են խաբել։ Հիմնական խաբեությունը կայանում է դրանում, թե իրանք ինչ խոստումներ են տվել մեր ժողովրդին եւ ինչ են կատարում։ Ու եթե պարզվում է, որ իրանք իրանց խոստումները չեն կատարում, ուրեմն դա խաբեություն եւ խարդախություն է։ Օրինակ Ռուբեն Ռուբինյանը եղել է նաև ադրբեջանա-թուրքական հեղափոխությունից հետո Հայաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ եւ վարել է Հայաստանի արտաքին քաղաքականություն։ Ես ուզում եմ իմանամ ինքը ինչ քաղաքականություն է իրականացրել, որը հիմա չի իրականացնում։ Եվ պատճառն ինչ է, ասենք օրինակ 19 թվականին իրենց իշխանությունը խոսում էր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հստակեցման, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության ճանաչման, Արցախի եւ Հայաստանի հարաբերությունների ավելի մերձեցման, զարգացման մասին։ Հիմա ուզում եմ իմանամ ինչի դրա մասին չեն խոսում։ Եթե չեն խոսում, ուրեմն խաբում են, խարդախություն է դա։ Պիտի է հասկանանք, իրանք իրավունք ունեն արդյոք խաբել մեր ժողովրդին։ Իրենք խոստումներ են տվել։ Ռուբեն Ռուբինյանը ընդգրկված է եղել Իմ քայլը, ներողություն, քաղաքացիական պայմանագիր խմբակցության համամասնական ցուցակում 21 թվականի ընտրություններում։ Ունեն նախընտրական ծրագիր, խոստումներ են տվել մեր ժողովրդին։ Հիմա ուզում եմ իմանամ իրենց խոստումները կատարում են, թե չեն կատարում։ Բայց եթե չեն կատարում, ո՞ւս կարելի է որ հանրային ծառայողը խաբի մեր ժողովրդին, խոստում տա ու չկատարի։ Կպարզել էս ամեն ինչը։ Մենք իրանց այնպես չի էլի, որ իրանք սենց են անում, մենք հաշտվենք այդ իրանք ովքեր են, ընդամենը հանրային ծառայողներ, սովորական մարդիկ, որոնք պարտավոր են մեզ ծառայություններ մատուցել, եւ այդ ծառայությունները պետք է լինեն իրենց խոստումներին, իրենց պարտականություններին համահունչ եւ լինեն որակյալ։ Եվ այդ հարցերը մենք իրենցից պետք է պարզենք բոլոր նման հնարավոր առիթներով։ Նաև նշեցիք, որ կարող էր օրինակ ձեր տուն էիք հրավիրում, ասում էիք կարող էր գալ, որպեսզի այսօր եթեր անակնկալի չկա, ինչի պետք է անակնկալի գալ, ինչ պատճառ կար էլի։ Դե տուն ասել նկատի ունեմ, պատրաստ եմ իրան նախապես էլ ասել, թե ինչ հարցեր եմ պատրաստում իր հետ քննարկել, այսինքն, օրինակ ես, տեսեք, հիմա ինքը ուղիղ եթեր է երևի շատ լրատվամիջոցներ, միգուցե հնարավորություն հիմա լսելու։ Ես առավոտյան էլ եմ ասել, թե ինչ հարցեր եմ պատրաստում իր հետ։ ԱԱԾ գնալուց խոսեցիք, որ այո, որ այո, որ զգուշացնի, որ կարող է այսօրվա հանդիպումից հետո ինքը ներկայանա ազգային անվտանգության ծառայություն, եթե բարեխիղճ գտնվի, անկեղծ ասած, ես այդ եմ ակնկալում, որ պիտի ներկայանա իր ենթադրյալ հանցանքներով ինքնախոստովանական ցուցմունքներ տա եւ իրան ձերբակալեն, որովհետեւ ինքը իմ տպավորությամբ սահմանադրական կարգի տապալման ուղղված ենթադրյալ հանցագործություններ է կատարում։ Եվ ես այդ ամեն ինչը շատ պարզ եմ, այսինքն անակնկալներ չունեմ իրան մատուցելու, էլի որ ասեմ չեմ ասի հիմա ինչ եմ խոսելու, երբ որ հանդիպենք այդ ժամանակ, ոչ, շատ պարզ բաներ է, այսինքն այնպես բաներ է, որ հիմա էլ կարամ ասեմ, իր այդ հանդիպելուց էլ եմ նույնը ասելու, հանդիպումից հետո էլ եմ նույնը ասելու, որովհետև դրանք անձնական բնույթի հարցեր չեն, պայմանավորված են նաև իր որպես հանրային ծառայողի գործունեության հետ։ Կոնկրետ այս հանդիպումից իմ տպավորությունները կարող եմ ասել հանդիպումից հետո նախնական իմ նպատակն այն է, որ ես բոլոր պատգամավորներին, ում հետ որ հնարավոր է հանդիպել, հիմնավորեմ այն առաջարկությունը, որ ես իրաց ներկայացրել եմ։ Եվ եթե իրանք ունենան դրան հակադիր փաստեր, ինձ հետաքրքիր է դրանք լսել։